Դե դուք նշեցիք արդեն Չաուշևլին, Լավրով հերախոս հազրույցի մասին, որտեղ Լավրովը անգամ ցավակցություն հայտնեց։ Դե գիտեք, բաներ կան, որ պարզապես ինչ-որտեղ անհասկանալի է։ Այո, դա անհասկանալի էր այդ ձևակերպումը, որ իրենք փոխադարձաբար ցավակցություն հայտնեցին, որտեղ դա ստացվում է այնպես, որ այսինքն Թուրքիայի և Ռուսաստանի քաղաքացիներ ևս մասնակցել և տուժել են կամ զոհվել են։ Մենք գոնե գիտենք, որ մեր կողմից ռուսներ չեն մասնակցում, ինչքան էլ նման կեղծ լուրեր են տարածվում, երբեմն չգիտենք ով է, գուցե ռուսներն են, գուցե ադրբեջանցիներն են, իբր թե ռուսներն են կռվում հայերի կողմից, դա գիտեք, հին փորձված մեթոդ է, երբ որ Ադրբեջանը ունենալով հսկայական առավելություն զենք սինամթերքերով պարտություն կրեց, սկսեցին ամբողջը վերագրել, իբր ռուսներն են կռվում հայերի կողմից, իմ պատմությունն է, պարտվելով, դե չեն կարող ընդունել, որ ունենալով այդ առավելությունը պարտվում են, բնականաբար պատճառներ են գտնում, բայց դա այսինքն հասարակական մակարդակով էր, ինչ որ նախարարների մակարդակով փոխադարձ ցավակցություն հայտնելը մի քիչ հասկանալի չի։ Ի վերջո ոչ Հայաստանն է Ռուսաստանի մաս, ոչ էլ Ադրբեջանը Թուրքիայի։